Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ, նախ պաշտոնական տեղեկատվություն։ Հուլիսի 30-ին տեղի ունեցավ օպերատիվ խորհրդակցություն, ամփոփվեցին ոստիկանության ծառայությունների և տարածքային մարմինների այս տարվա առաջին կիսամյակի օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքները։ Հուլիսի 30-ին ոստիկանությունում տեղի ունեցավ 2021 թվականի առաջին կիսամյակի ոստիկանության ծառայությունների և տարածքային մարմինների օպերատիվ ծառայողական գործունեության ամփոփիչ խորհրդակցություն, որը վարում էր ոստիկանության պետ, ոստիկանության գեներալ-մայոր Վահե Ղազարյանը։ Մասնակցում էին ոստիկանության պետի տեղակալները, կոլեգիայի անդամները, կենտրոնական վարչակազմի ստորաբաժանումների, ծառայությունների, տարածքային վարչությունների ու բաժինների պետեր։ 2021 թվականի առաջին կիսամյակում ոստիկանությունը կատարել է իր առջև դրված խնդիրները։ Ձեռնարկված միջոցառումների շնորհիվ վերահսկվել է օպերատիվ իրավիճակը, պահպանվել կայուն հասարակական կարգ ու անվտանգություն։ Հաշվետու ժամանակահատվածում վարույթում քննվող քրեական գործերով անցնող 23085 հանցագործության դեպքերից 54%-ով առկա է որպես մեղադրյալ ներգրավված անձ։ Հայտնաբերվել է 465 կոռուպցիոն բնույթի հանցագործության դեպք, որոնցից 127-ը կաշառակերության դեպքեր են, 38-ը պաշտոնեական դիրքն օգտագործելով յուրացման կամ վատնման, 74-ը պաշտոնեական կեղծիքի, 127-ը պաշտոնեական լիազորությունները չարաշահելու, 32-ը պաշտոնական լիազորություններն անցնելու եւ այլն։ Նույն ժամանակահատվածում ոստիկանության հետաքննության մարմինների կողմից նախապատրաստվել է 95139 նյութ, հարուցվել է 6876 քրեական գործ։ Ամփոփելով կատարված աշխատանքը, ոստիկանության պետ Վահե Ղազարյանը շնորհակալություն հայտնեց ոստիկաններին արտահերթ խորհրդարանական ընտրություններին իրականացրած ծանրաբեռնված ծառայության համար։ Խորհրդակցության ընթացքում վերհանվեցին ոստիկանության 2021 թվականի առաջին կիսամյակին թույլ տրված թերություններն ու բացթողումները, քննարկվեցին առանձին հանցատեսակների դեմ պայքարի մեխանիզմները և տրվեցին կոնկրետ ցուցումներ ու հանձնարարականներ։ Պատերազմի վերքերը ուշ են սպիանում, իսկ հերոսնահատակները հավերժ մնում են ապրողների հիշողության մեջ, նաև հուշարձանների տեսքով։ Ոստիկանության Արմավիրի մարզային վարչության շենքի մոտ օրերս բացվեց հանուն հայրենիքի զոհված ոստիկանների հիշատակը հավերժացնող հուշարձան։ Հուլիսի 23-ին ոստիկանության Արմավիրի մարզային վարչության շենքի մոտ տեղի ունեցավ հանուն հայրենիքի զոհված ոստիկանների հիշատակը հավերժացնող հուշարձանի բացման հանդիսավոր արարողություն։ Ներկային ոստիկանության պետ, ոստիկանության գեներալ-մայոր Վահե Ղազարյանը, Արմավիրի մարզպետ Համբարձում Մաթևոսյանը, Արմավիրի քաղաքապետ Դավիթ Խուդաթյանը, ոստիկանության ղեկավար կազմը, ոստիկանության Արմավիրի մարզային վարչության ու ենթակա ստորաբաժանումների ծառայողներ, Հայաստանի և Ռուսաստանի պաշտպանության նախարարությունների, ինչպես և իրավապահ կառույցների ներկայացուցիչներ։ Քանդակագործ Ռուբեն Նալբանդյանի հեղինակած հուշարձանի ոցման արարողությունն իրականացվեց Արմավիրի թեմի առաջնորդ Տեր-Սիոն arքեպիսկոպոս Ադամյանի ձեռամբ։ Ներկաները ծաղիկներ խոնարհեցին հանուն հայրենիքի իրենց կյանքը զոհաբերած ոստիկանների հիշատակը հավերժացնող հուշարձանին։ Հիշեցնենք, որ Արցախյան 44-օրյա պատերազմին մասնակցեցին բազմաթիվ ոստիկաններ, իսկ ոստիկանության տարածքային բաժինների և ոստիկանության զորքերի 7 տասնյակ ծառայողներ իրենց անունը փառքով գրեցին հանուն հայրենիքի իրենց կյանքը տված հայորդիների շարքերում։ Շարունակում ենք թողարկումը։ Քրեական քրոնիկոնը սկսենք տնտեսական հանցագործությունների դեմ պայքարից։ Հերթական դրվագը քրեական ոստիկանության գլխավոր վարչության և Արարատի բաժնի համագործակցության արդյունք էր։ Քրեական ոստիկանության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչության ու Արարատի բաժնի ծառայողների օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ստացված տեղեկությունների հիման վրա նախապատրաստված նյութերով փաստական տվյալներ են ձեռք բերվել, որ Արարատի մարզի Ավշար համայնքի ղեկավարը հափշտակություն կատարելու միասնական դիտավորությամբ օգտագործելով իր պաշտոնեական դիրքը բանավոր կարգով հրահանգել է համայնքապետարանի ենթակայության տակ գործող Ավշարի մշակութային և ընդհանուր սպասարկման բյուջետային հիմնարկ համայնքային ոչ առևտրային կազմակերպության տնօրեններին 2007-ից 2017 թվականներին հիշյալ կազմակերպությունում որպես էլեկտրիկ գրանցված, սակայն փաստացի համայնքի ղեկավարին պատկանող պահածոների գործարանում աշխատող և որպես հավաքարար ձևակերպված, սակայն փաստացի համայնքի ղեկավարի տանը ծառայություններ մատուցող աշխատակիցներին աշխատանքի չներկայանալու պայմաններում չազատել աշխատանքից, որպեսզի պայմաններում ՀՈԱԿ-ի տնօրենները նույնպես օգտագործելով իրենց պաշտոնյա
պաշտոնյական դիրքը պաշտոնական կեղծ փաստաթղթերի հիման վրա հաշվարկել եւ որպես էլեկտրիկ ու հավաքարար գրանցված անձանց անվամբ որպես աշխատավարձ դուրս գրելու եղանակով վատնել են առանձնապես խոշոր չափերի հասնող ընդհանուր 9.625.000 դրամ։ Բացի այդ, նույն համայնքի ղեկավարը անձնական այլ շահագրգռվածությունից ելնելով իր պաշտոնյական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով 2010 թվականին Ավշար համայնքի նվիրատվությամբ հանձնված 95 միլիոն դրամ արժեքով համայնքի հաշվեկշռում հաշվառված համակցված կերի արտադրման համար նախատեսված հոսքագիծը առանց որևէ հիմքի անհատույց հանձնել է եղբորը պատկանող Արարատի մարզի Արալեզ համայնքում գտնվող սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության օգտագործմանը։ Այնուհետև համայնքի ղեկավարը նշված հոսքագիծը նույն ընկերությանը օտարելու նպատակով կազմակերպել է տվյալ գույքի ուղղակի վաճառքի գործընթացը, որի շրջանակներում անկախ գնահատող կազմակերպության կողմից հոսքագիծը հաշվեկշռային եւ իրական արժեքից զգալի նվազ ընդամենը 19 միլիոն դրամ շուկայական արժեքով գնահատելուց հետո Ավշար համայնքի ավականու որոշման հիման վրա 2019 թվականի հուլիսի 26-ին ուղղակի վաճառքով օտարել է եղբորը պատկանող ընկերությանը, իսկ գործարքից ընդամենը 14 օր անց նույն ընկերության 100% բաժնեմասերը ընդհանուր 119 միլիոն դրամով, որից 75 միլիոն դրամը կազմել է հոսքագծի արժեքը, վաճառել են մեկ այլ ընկերության, որի հետևանքով համայնքին պատճառվել է առանձնապես խոշոր չափերի առնվազն 56 միլիոն դրամի նյութական վնաս։ Դեպքերի առթիվ քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է քննչական կոմիտե։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Այս թողարկման համար առանձնացրել ենք բնակարանային գողության երկու բացահայտում։ Առաջինը լուսաբանելու համար տեղափոխվենք Գյումրի, որտեղ Մուշի ոստիկանները բնակարանագողերին բռնել են հենց դեպքի վայրում։ Ոստիկանության Գյումրի քաղաքի Մուշի բաժնի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Գյումրիի մի բնակիչ 40-ամյա մի տղամարդ ծրագրել է կատարել բնակարանային գողություն։ Միայն ծրագրելը բավարար չէր, հարկավոր էին փաստեր։ Տեղեկությունը ճշտելու ուղղությամբ ձեռնարկվեցին միջոցառումներ, տղամարդը վերցվեց օպերատիվ հսկողության տակ, կազմակերպվեց դարանակալում եւ տեղեկությունը հաստատվեց փաստով։ Հուլիսի 23-ին ժամը 23:25-ին Գյումրի քաղաքի Թբիլիսյան խճուղու առաջին թաղամասի մի բնակարանում գողություն կատարելու պահին բռնվեցին ու բաժին բերման ենթարկվեցին 40-ամյա տղամարդն ու նրա 37-ամյա հանցակիցը, երկուսն էլ նախկինում դատված։ Արի, մի վախեցի, արի։ Տղամարդիկ ճշտել էին, որ բնակարանում մարդ չի ապրում եւ փորձել էին օգտվել այդ հանգամանքից։ Հարմարեցված բանալիով բացել էին դուռը, մտել ներս եւ րոպեներանց բռնվել։ Գյումրի մեկ այլ հասցեում փաստացի բնակվող տանտիրուհուց ընդունվել է հաղորդում։ Փաստով բռնված տղամարդիկ ներկայացվել են Շիրակի մարզային քննչական վարչություն, ձերբակալվել, ապա նաեւ կալանավորվել։ Հարմարեցված բանալին հայտնաբերվել է, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Բնակարանային հաջորդ գողությունը բացահայտել են Նոր Նորքի ոստիկանները։ Եթե նախորդ դեպքում տանը ժամանակավորապես մարդ չէր ապրում, ապա այս դեպքում գողության պահին տանտերը քնած էր։ Ավելին, տանտերը կորուստը նկատել ու ոստիկանություն էր դիմել միայն հաջորդ օրը, ինչը մասամբ բարդացրեց իրավապահների գործը։ Հուլիսի 26-ին ժամը 12:55-ին ոստիկանություն է զանգահարել Մայրաքաղաքի Մոլդովական փողոցի մի բնակիչ եւ հայտներ, որ հուլիսի 24-ի լույս 25-ի գիշերը իր տնից գողացել են գումար, բջջային հեռախոս ու հագուստ։ Ահազանգով դեպքի վայրը մեկնել ոստիկանության Նոր Նորքի բաժնի օպերատիվ խումբը, տանտիրոջից ընդունվել է հաղորդում։ Խմբին հաջողվել է պարզել, որ շենքի առաջին հարկում գտնվող բնակարան մտել են տեխնիկական միջոցների գործադրմամբ պատուհանը բացելու միջոցով եւ այդ ընթացքում տանտերը տանը քնած էր։ Իսկ իրավապահների հարցին, թե ինչու է մեկ օր ուշ դիմում իրենց, տանտերը պատասխանել է, թե միայն այդ օրն է նկատել կորուստը։ Ու շահազանգումն իհարկե միշտ էլ բարդացնում է ոստիկանների գործը։ Ինչևէ, ուսումնասիրվեց բնակարանը, պատուհանը, որով մուտք էին գործել, իրականացվեցին անհետաձգելի այլ գործողություններ։ Զուգահեռ Նոր Նորքի քրեական հետախույզները ձեռնարկեցին օպերատիվ միջոցներ։ Ստացվեց տվյալ, որ գողությունը կատարել է Երևանի Լվովյան Նրբանցքի բնակիչ 34-ամյա մի տղամարդ։ Ահազանգի հաջորդ օրը հուլիսի 27-ին առավոտյան ժամը 8:30-ին իր տան մոտ տղամարդը հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց բաժին։ Դեպքի առթիվ հարուցվել է քրեական գործ, բերման ենթարկվածը ձերբակալվել է, դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։
Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Շարունակում ենք թողարկումը։ Ոստիկանը պետք է լինի ոչ միայն բանիմաց, կիրթ ու հոգատար, գործի նվիրյալ ու հայրենասեր, այլև առողջ։ Եվ սա նախապայման է։ Ոստիկանների առողջության պահպանման գործին է կոչված ոստիկանության պոլիկլինիկան, որի գործունեության մասին է մեր հաջորդ տեսանյութը։ Մայրաքաղաքի Աբովյան փողոցի այս շենքում է տեղակայված ոստիկանության պոլիկլինիկան։ Շուրջ 75 տարի գործող բուժհաստատությունն այսօր սպասարկում է մոտ 80,000 քաղաքացու։ Ոստիկանության բժշկական վարչության ենթակայությամբ գործող պոլիկլինիկայի այցելուներն են ոստիկանության ծառայողները, վետերանները և նրանց ընտանիքների անդամները։ Ոստիկանության պոլիկլինիկայում են գործում վիրաբուժական, թերապևտիկ և ստոմատոլոգիական բաժանմունքները, հիգիենիկ համաճարակային հսկողության կենտրոնն ու դեղատունը, և բոլորի թիվ 1 գործառույթը ոստիկանների առողջական վիճակին հետևելն է, հիվանդությունների կանխարգելումն ու անհրաժեշտության դեպքում բուժումը։ Այստեղ են իրականացվում ծառայողների բուժզննումը, դիսպանսեր հսկողությունը, տրվում են ուղեգրումներ հանրապետության բոլոր բուժհաստատություններ ցանկացած միջամտություն իրականացնելու համար։ 2020 թվականի առաջին կեսից մեր երկիր ներթափանցեց նաև նոր տեսակի կորոնավիրուսը, և ոստիկանության պոլիկլինիկայի ողջ անձնակազմը նույն պահից անցավ արտակարգ ծառայության։ Այդ շրջանում ոստիկանության պոլիկլինիկա էր այցելում օրական 250-ից 300 պացիենտ, յուրաքանչյուր հիվանդին կցվել է բժիշկ, իրականացվել է համավարակով հիվանդացած ծառայողների հեռավար բուժում, այցեր տներ, կազմակերպվել են համապատասխան հետազոտություններ և հոսպիտալացումներ։ Պոլիկլինիկայում գործում էր 1 ուսարան։ Իսկ այս տարվա հուլիսի 7-ից ոստիկանության պոլիկլինիկայի բուժանձնակազմն իրականացնում է ոստիկանների, վետերանների և նրանց ընտանիքների անդամների կովիդի դեմ պատվաստման գործընթացը։ Կովիդի դեմ ոստիկանության ծառայողների պատվաստումները իրականացվում են բժշկական վարչության պոլիկլինիկայում։ Բժշկական վարչության սանեպի ծառայության հսկողության ներքո բացառապես ոստիկանության պետի կողմից հաստատված ժամանակացույցի համաձայն, իսկ ոստիկանության զորքերի և ոստիկանության ակադեմիայի ծառայողների պատվաստումները կիրականացվեն արտագնա ձևաչափով, բրիգադային եղանակով տեղերում։ Ժամանակացույցի անհրաժեշտությունը պայմանավորված էր դիմողների թվի մեծ հոսքով։ Ըստ ժամանակացույցի յուրաքանչյուր ստորաբաժանման համար նշվել է պատվաստման համապատասխան օր, երբ ոստիկանները ներկայանում են պոլիկլինիկա և պատվաստվում։ Պատվաստումից առաջ պարտադիր կատարվում է հետազոտություն։ Բոլորը հետազոտվում են պոլիկլինիկայի թերապևտի ալերգոլոգի ներկայությամբ, մասնակցությամբ, հակացությունները հաշվի են առնում, պահպանվում է սառցային շղթան, պատվաստանյութի և քրոնիկ հիվանդությունների սրացման փուլում գտնվող անձիկ հետաձգվում են կամ հակացություն ունեցող անձիկ։ Արտագնա պատվաստումներն իրականացվում են տվյալ ստորաբաժանման բուժկետի անձնակազմի օգնությամբ։ Պատվաստվող բուժանձնակազմը վերապատրաստվել է հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնում։ Բոլոր մասնագետներն անցել են սեմինար պարապմունքներ։ Ոստիկանության կրթահամալիրում 1 օրում ոստիկանության պոլիկլինիկայի անձնակազմը պատվաստեց մոտ 300 ծառայողի։ Առաջին սենյակում պատվաստվող անձիկ լրացնում են իրենց թերթիկները, թե ինչ պատվաստանյութ են ստանալու, ջերմաչափվում են, որից հետո լրացնելուց հետո, ջերմաչափում իրականացնելուց հետո անցնում են երկրորդ սենյակ, որտեղ գրանցվում են մեր մասնագետների ներկայությամբ, մատյանում, հիշեցման թերթիկներն են լրացվում, անցնում են երրորդ սենյակ, երրորդ սենյակում մեր
ոստիկանության բժշկական վարչության պոլիկլինիկայի թերապևտի մասնակցությամբ եւ կրթահամալիրի բուժ կետի պետի մասնակցությամբ հետազոտվում են։ Բոլոր հետազոտությունները անցնելուց հետո, եթե անձը լիարժեք առողջ է, անցնում է պատվաստման հաջորդ սենյակ։ Հաջորդ սենյակում մեր պոլիկլինիկայի բուժքույրը իրականացնում է պատվաստումը։ Մենք ներկա պահին ունենք 3 տեսակի պատվաստանյութ։ Պատվաստումը ստանալուց հետո պատվաստված անձը գալիս է վերջին սենյակ, որտեղ նստում է 15 րոպե տևողությամբ մեր տեսադաշտում է լինում, հետպատվաստումային ռեակցիաներ եթե լինեն։ Մինչ այս պատվաստվել է ոստիկանության շուրջ 1000 ծառայող, սակայն ըստ պատվաստվել ցանկացողների մեծ հոսքի սպասվում է եւս մի քանի հազար անձի պատվաստման գործընթաց։ Այս խմբում են միայն ոստիկանները, ոստիկանության վետերաններն ու նրանց ընտանիքների անդամները։ Ոստիկանության պոլիկլինիկան է կազմակերպում նաեւ ոստիկանության մարզային բարդությունների եւ ենթակա ստորաբաժանումների ծառայողների պատվաստման գործընթացը ծառայության վայրերին մոտ գտնվող բժշկական կենտրոններում։ Մեր երկրի համար ծանր շրջան ոստիկանության բժշկական վարչության եւ պոլիկլինիկայի բազմաթիվ ծառայողներ ու բուժաշխատողներ այս մեծ ծավալի աշխատանքից զատ ակտիվ մասնակցություն են ունեցել Արցախյան 44-օրյա պատերազմին, մասնակցել են Բերձորի, Շուշիի եւ Մարտակերտի շրջանի պաշտպանական գործողություններին, որոնց համար պարգևատրվել են։ Սա ոստիկանության պոլիկլինիկայի ահռելի աշխատանքի մի փոքր մասն էր միայն։ Բուժանձնակազմը բարձր պրոֆեսիոնալիզմով ու բժշկի երդմանը հավատարիմ շարունակում է իր մարդասիրական առաքելությունը, որ ծառայություն է ոչ միայն հանուն գործընկերների առողջության, այլև իրավակարգի պահպանման եւ հասարակական կարգի ապահովման։ Երկրի ներքին անդորի ու հասարակության անվտանգության երաշխավորը ոստիկանն է, ոստիկանների առողջության ու գործունակության երաշխավորը մեր բժիշկները։ Շնորհակալություն բուժանձնակազմին նվիրյալ աշխատանքի համար եւ բարի ծառայություն, որի նպատակը մարդու կյանքն ու առողջությունն է։ Մեր թողարկումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հայտարարում է պարեկային ծառայությունում պաշտոնի նշանակելու նպատակով ոստիկանության կրթահամալիրում ուսուցման համար միասնական ընդունելություն մրցույթ։ Ոստիկանության ծառայող չհանդիսացող անձանց ընդունելությունն իրականացվում է ոստիկանական գործ մասնագիտության պարեկ որակավորմամբ նախնական մասնագիտական կրթական ծրագրով։ Ուսուցումն իրականացվում է առկա ուսուցման ձևով, պետական պատվերի շրջանակներում անվճար։ Շրջանավարտներին շնորհվում են ոստիկանության կոչումներ եւ նրանք նշանակվում են պարեկային ծառայության պաշտոններում, ծառայության վայրը Լոռու, Շիրակի մարզերը եւ Երևան քաղաքը։ Ոստիկանության ծառայողների մրցույթն իրականացվում է պարեկ որակավորմամբ նախնական մասնագիտական կրթության պետական կրթական չափորոշիչի բովանդակությանը համապատասխանող լրացուցիչ կրթական ծրագրով։ Ուսուցումն իրականացվում է առկա ուսուցման ձևով անվճար։ Վերապատրաստման դասընթացներն ավարտած ծառայողներին տրվում է սահմանված նմուշի վկայական, առնվազն պահպանվում է նրանց կոչումը եւ նրանք նշանակվում են պարեկային ծառայության պաշտոններում, ծառայության վայրերը Լոռու, Շիրակի մարզերը եւ Երևան քաղաքը։ Մանրամասների համար դիմել ոստիկանության կրթահամալիր զանգահարելով 010 77 80 33 հեռախոսահամարով, ոստիկանության կադրային քաղաքականության վարչություն զանգահարելով 011 58 49 71 հեռախոսահամարով կամ արդարադատության նախարարություն զանգահարելով 010 59 40 12 հեռախոսահամարով։ Տեղեկատվություն կարող եք ստանալ նաեւ գրելով պատրուլ շնիկ moch.am էլեկտրոնային հասցեին։